Դու մեջ ես։ Ես էս հարց եմ, էլի, ԲՀԿ-ն ասում է, որ այդ երեք ընտրատեղամասում պետք է վերաքվեարկություն իրականացվեր։ Հիմա կարող եք հստակ ասել, ինչու Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ խնդրահարույց ընտրատեղամասերում չարեց վերաքվեարկություն։ Մինչև բողոքների ներկայացումը։ Հարգելի լրագրողներ, կրկնում եմ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր տեսակետը ներկայացրել է թե բացատրություններով, թե նաև եզրափակիչ ելույթով։ Ամեն ինչ ներկայացված է և մնացածը, չէ, Ժորժ ջան, ես կրկնում եմ, հարգելի լրագրողներ, հարգելի լրագրողներ, հարգելի լրագրողներ, կրկնում եմ, խոսենք Սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Հարցը այլ է, խնդրում եմ կլսեք, իմ հարցը այլ է։ Որոշումն է հայտնի լինելու։ Որոշումն է լինելու։ Հարգելի լրագրողներ, հարգելի լրագրողներ, Սահմանադրական դատարանի որոշումը կլինի և կտեսնենք ում փաստարկներն է ճիշտ, ում սխալ։ Մի այսպիսի հարց, մի այսպիսի հարց, պարոն Հովակիմյան։ Հարգելի Այդ լրագրողներ ջան, ընտրատեղամասերի քաղաքացիները, որոնք ընտրել են, իրենց ձայները հարգելի հիմա ստացվում է, լրագրողներ, որ հարգելի լրագրողներ, կրկնում եմ, կրկնում եմ, չէ, ձեր հարցը տրամաբանական է և ձեր հարցին մնացած բոլոր հարցերին Սահմանադրական դատարանում տրվել է շատ տրամաբանական պատասխաններ և Սահմանադրական դատարանի որոշումից հետո նոր մենք կասենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանն է ճիշտ, թե դիմումատուի դիմումը։ Պարոն Հովակիմյան, ուղղակի նայեք, դուք ասում եք, որ այդ Հարգելի երեք լրագրողներ, թույլ տվեք, ընտրատեղամասերի ես, թույլ արդյունքները տվեք, ես վերադառնամ իմ ընտրության աշխատանքներին։ արդյունքների ելքի վրա ազդեցություն չէին կարող ունենալ, բայց այդ երեք ընտրատեղամասերի արդյունքներով էր հենց, որ Բարգավաճ Հայաստան Ոչ, կուսակցությունը երեք, ունենում էր հարգելի 4% լրագրողներ, անցողիկ ոչ, շեմ։ ոչ, հարգելի լրագրողներ, այդ երեք տեղամասերում որևէ քաղաքական ուժ, որևէ ձայն չունեցել։ Քանի որ ըստ, այո, ըստ ընտրական օրենսգրքի զրո է, որովհետև այն խախտումները, որ արձանագրվել է, ընտրական օրենսգիրքը ասում է, որ նման դեպքերում այդ տեղամասում միակ թիվը անճշտությունների թիվն է, որը որ հավասար է մասնակցության թվին։ Այսինքն որևէ մեկը չի կարող ասել, որ այդ տեղամասում որ քաղաքական ուժը որքան ձայն է ստացել։ Հենց սա ընտրական օրենսգրքի պահանջն է, սա իմ ասածը չի, սա ընտրական օրենսգրքով է արձանագրված։ Իսկ երկրորդ անգամ Եվ ինձ թույլ տվեք, ես վերադառնամ իմ աշխատանքին։ Ընտրողներին երկրորդ անգամ Կհանդիպեք Սահմանադրական դատարանի որոշումից հետո։